ուզեմ մի խոսք կարդամ ձեզ համար, Սաղմոս 46:10 խոսքը, դադարեցեք և ճանաչեք, որ ես եմ Աստված, բարձր կլինեմ եթանոսների մեջ, բարձր կլինեմ երկրի վրա։ Այս գեղեցիկ համար գնում է 46 Սաղմոսում, որը մեզի շատ հայտնի է, որ ասում է Աստված մեզ համար ապավեն է և զորություն նեղությունների մեջ, նա շատ օգնական գտնվեցավ։ Սրա համար չենք վախենա, եթե երկիրը անցնի, սարերը ծովի մեջ տեղը լցվեն, թող գոռան ու երան նրա ջրերը, թող սարերը դողդղան նրա ուռենալովը, բայց գետն իր առուներովը կուրախացնի Աստծո քաղաքը։ Բարձյալի սուր բնակարանները, Աստված նրա մեջ է, նա չի շարժվի, Աստված օգնություն կանե նրան, առավոտյան կանուխ, հեթանոսները խրովեցին, թագավորները շարժվեցին, նա իր ձայնը տվավ ու երկիրը հալվեց, զորաց Տերը մեզ հետ է, Հակոբի Աստվածը մեզ համար ապաստան է։ Եկեք ու տեսեք տիրոշ գործերը, որ ավերմունքները անում երկրի վրա, որ դադարեցնում է պատերազմները մինչև երկրի ծայրերը, փշրում է աղեղները, կոտրատում է նիզակներն ու կարքերը, այրում է կրակով։ Եվ ահա այստեղ է, որ տիրոջ կարծես բերանից Սաղմոս 2-ն ասում է, որ դադարեցեք, ճանաչեք, որ ես եմ Աստված։ Ասում են, թե այս Սաղմոսը գրվել է Եզեկիա թագավորի ժամանակ կատարված դեպքերի մեջ, երբ որ ասորիները պաշարել էին քաղաքը, դրսից ջրերը կտրել էին, ամեն ինչը, և ծաղրանքով ասում էին հանձնվեք, և դրա համար Եզեկիան ասում է, որ Աստված նրա մեջ է, մենք չենք վախենա, գներեք Սաղմոսի գրողը, ասում են հավանական է ինքը լինի, որտեղ ինքն էլ ուրիշ երկր է, և ասում է, որ Աստծո գետ ուրախացնում է քաղաքը, որտեղ ժամանակ մի աղբյուր կար Երուսաղեմում, ոնց որ Բեթ Հեսդայի ու Սելովամի նման, որ ներսում աղբյուրներ կար, ավելի շատ Սելովամնա նման այս բանին, և այդ աղբյուրը, որ քաղաքի մեջից էր թշնամին, երբ որ դրսից փակում էր, չէր կարողում հաղթել, ներսը աղբյուր կար, երբ որ քո ներսն էլ աղբյուր կա, թշնամին չի կարող հաղթի։ Բայց ուզում ավելի շատ այս խոսքի վրա խոսել, որ դադարեցեք, ես եմ Աստված։ Այս խոսքը ուղված է քանի տեղ, ուղված է թշնամուն, որ Տերն է Աստված, ուղված է Աստծո ժողովրդին, դադարեք, կանգ առեք, ես եմ Աստված։ Եվ ուղված է բոլորիս կարելի ասել, և ես այսօր ձեզ եմ ուղում, դադարեցեք, ինքն Աստված։ Կարող ուղեղը շատ զբաղված է, լիքը գործեր ունեմ, կեսը չեմ փակե, կեսը մնացել է բաց, ստեղից հետո պիտի գնամ, սա անեմ, նա անեմ, վայ, այս մեկն էլ երեք շել չեմ քնի, զանգել է, գիտեք, լիքը խնդիրներ։ Ինչպես Իսրայել այդ ժամանակ Երուսաղեմը շրջափակման մեջ էր հայտնվել, մեկ-մեկ դու էլ ես հայտնվում այդ շրջափակման մեջ, մտքերի շրջափակման մեջ, գործերի շրջափակման մեջ, հայտնվում ես քո խնդիրների, քո ընտանեկան, ամուսնու հետ, կնոջ հետ, գուցե խնդիրներ, բախումներ, առավոտը վեր ես կացելի, մտքիդ մեջ տվել ես, առել ես, ջարդել ես, փշրել ես, կեթա մեզ կանեմ, ենք անեմ, և այսպես ու պատգամը քեզ ես է, դադարիր, ես եմ Աստված, մի հատ դադարիր, հլը մի ռոպե, հանգստացիր, մի երկու շաբաթ առաջ ասում էի, մի հատ դադարիր, ինքը Աստված է, ամեն։ Հիշում եմ մի անձնավորություն կար, որ շատ աղոթ էինք իր համար, տարօրինակ ձայները լսում, և տարբեր մեկեր էր դիմում աղոթքի, բայց գիտեք ինչ էր անում, ինքը չէր դադարում մարդ փնտրելուց, որ իրան բժշկի, եկավ Հայաստան, գնաց, ես բժշկի եմ բժշկի, գնաց Պարսկաստան, գնաց ընդ վիրահատվեց, ուր գնաց, չանցավ, չեմ ամ հիմա անցելա թե չէ, ույսով եմ անցած լինք, և եվ որ ինձ ասերին, բա չեք աղոթում աստի, և որ ինքը դադարեց, իսկան իսկ ու ենք ող ընգնելուց, հետո նոր Աստված գգործի։ Տերը շատ է ուզում իմանաս, որ ինքն է Աստված, մենք մորանում ենք, շատ անգամ ուզում ենք մենք Աստծո գործերն անենք, մենք մեկ էլ ուզում ենք ինքը մեր գործերն անի, բայց քեզի հրավիրում է դադարի, երբեմն քո ուժով բան չես կարող անես, պարտքերը շատ են,
գործերը շատ են, հոգսերը շատ են, խնդիրները շատ են։ Մի բան ուզում դու հասկանաս, լսի, դու կանգ առ, ես եմ Աստված, ամեն, ինքն Աստված։ Եվ ուզումա թե ասի ուրիշ Աստվածների մեջ Աստված, եւ թե այդ ժողովրդին ուզում ասի ես եմ Աստված։ Այդ շրջափակումը ավարտում է մի զարմանալի հաղթանակով, մի հրեշտակ գիշերով 185,000 զորք ջարդումը, բայց ինչ է կատարվում։ Ես մի քանի կետ ասեմ Եզեկիայի կյանքից, որը շատ լավ թագավոր էր, թագավոր էր, որ Աստծո սրտի համեմատ էր։ Եվ որպեսզի մենք էլ կարողանանք այս շրջափակումներից դուրս գնանք եւ կարողանանք դաթար առնենք եւ իմանանք Աստված ինքն է։ Գիտեք, ինձ համար էլ վերջերս այս փորձառությունը կարելի ասել ստացվեց, որ հայտարարում ենք մի բան, մասնակցություն քիչ է լինում, առաջ լինել պիտի զանգեի սրան, զանգեի նրան, չեկաք, ուր չեկաք, եկեք։ Գիտեք, մի հատ Տերը սիրուն բան ցույց տվեց, որ դաթարիր, ես եմ Աստված, անողը ես եմ։ Եվ ուզեմ հիմա դու կարող ես ֆիզիկապես հիմա դաթարել, ոչ մի տեղ էլ չեք գնում։ Մի անձնավորություն կար մեր մոտ, շատ էր վազում, այս քաղաք են գյուղը ստեն, դե պարսը, իրան նմանասում են այն ճանջի, որ սենյակում պտտում է, հետո խփում են, էլը տեղում, էլի տեղում էլ շարժվում էր։ Միշտ հիշում ենք, սուրիկ եղբորը դեպի ծիծաղում ենք դրա վրա, բայց ոչ մարդիկ իսկականից տենց են։ Մի եղբոր պատմում էր, թե երկու հոգի, մեկը շատախոս էր, մեկը քչախոս։ Եվ այս խեղճը ուզում էր խոսար, շատախոսը արագ խոսում էր։ Ասով ինչ ունեմ, կարողանամ գնեմ մի բառ ասեմ, չիթոնում խոսեմ։ Ասով լավ, հասնում ենք աղբյուրի։ Ես ջուր կխմեմ արագ, հենց որ ինքը խմեց, ես կսկսեմ խոսել։ Եվ ինքը ջուրը խմում արագ, հետո այս շատախոսն է պարկում ջուր խմում, ինքը սկսում է խոսալ, շատախոս չի դառնում, ձեռով ոտերը սկսում է շարժել։ Միշտ կարող է մի բան մեր միտքը տանի այսպես, բայց այսօր ես հրավիրում եմ Սուրբ Հոգով դաթար, ամեն, մեր մտքին, մեր զգացումներին, և ուզում եմ ձեզ տանեմ 4 թագավորաց 18 ու 19 գլուխները, որտեղ իսկապես Աստված դաթարի է հրավիրում։ Մովսեսը 40 տարի դաթար գտա։ Երբեմն այդ դաթարը դրա համար է, որ մի հատ հասկանաս Աստված ինչ ա ուզում անի, մի հատ հանդարտվի։ Ես գիտեք, մի հատ նոր ձև եմ գրել աղոթքի, գտե, չեմ խոսում շատ աղոթքի մեջ, քայլում եմ, սպասում եմ, տեսեմ ինքը երբ մի բան կասի, վայելում եմ իրա ներկայությունը։ Եղիան 3 տարուկես դաթար առավ, և շատ ուրիշ Աստծո մարդիկ, Պողոսը 3 տարի գնաց, Արաբիա, երբ որ ասում ենք դաթար առեք, չի շակում, մի ծառայեք, ոչ մի բան մի արեք, այլ քո ջանքերից մարդկային դաթարիր, քո վազքերից մարդկային դաթարիր։ Երբ որ այս բառերը ես նայում էի մինչև առաջի կետին հասնելը, թարգմանություն էս էր անգլերենում, ասում է be still, այսինքն ավելի շատ իրա եբրայերենում մեջ քանի մտքեր կա, որոշ թարգմանություններում ասում է, որ հենց այդ անգլերենում ասում մի ձգտեք, ասինքա էլ մի ձգտիր, որոշ թարգմանություն գրած է մի վախեցեք, որոշ թարգմանություններում ասում է դարձեք, ասինքա մի պա, էդ ինչ անում ես թող հալա, և որոշ թարգմանություն ասում է ձեր անձը տկարացրեք, ասինքա մի քիչ թուլացեք, հա, կա ուզում են սրսկեն քեզ, ասում են քեզ թուլացրու, հա, հատուկ տոնով էլ են ասում քույրերը, մի շատ 4 տոնով, ավելի շատ ուզում ասի, որ հանձնվիր մի հատ։ Կարծում ենք, որ ասորիները շրջափակում են, Սենեքերիմ թագավորը շրջափակում է Երուսաղեմը և նամակ ուղարկում, մարդ ուղարկում, հանձնվեք, էլ դուք չեք կարող հաղթել մեզ, և քո կյանքում էլ այդպես լինում, չէ՞, մեկ-մեկ զգում ես, կարծես մի բան քեզի շրջափակել է, մի մեղք, մի խնդիր, մի երևույթ, ու դու դրանով շրջափակվել ես, ինչ պիտի արած։ Կարծում ենք 18-րդ գլխի 36 խոսքում, որ երբ որ լավ հորճորճում են, հայհոյում են և ասում են դուք խեղճ ժողովուրդ եք, ձեր Աստվածը ոչինչ չի կարողանի, 36-ը խոսքում 18-րդ
գլխի ասում է, որ ժողովուրդը լռեց եւ նրան ոչինչ պատասխան չտվին, որտեւ թագավորը հրաման էր առել ասելով նրան հրաման էր տվել ասելով նրան չպատասխանեք կամ հրաման էր արել գրածա երևի։ Գիտեք, սա էլ մեծ է։ Առաջի է դաթարը, որ թագավորը ընդունեցա էր, ոչ մի պատասխան չեմ տա, կլռեմ։ Մի ժամանակ ա մենք իսկապես պատասխան չունենք, չգիտենք ինչ ասենք, չգիտենք ինչ անենք, եւ ամենալավը լռելն է, լուր մնալ։ Եվ թագավորը ասել էր չխոսակ, որտեղ պատի են կողմից գոռում էին ասորները, ձեր աստվածը թույլ է, դուք ոչինչ չեք կարող անել, դուք ոչ մի բանի պետ չեք, անգամ իրան ասում էր 2000 ձի կտամ, մարդ ունես դնես վրան, թե չէ, ծաղրում էր, հեգնում էր, նեղացնում էր, ու գուցե քեզ էլ այդպիսի մի բան ա հիմա կատարվում քեզ հետ, բայց ամենառաջի քայլը սա որ դադարիր խոսալուց, դադարիր պատասխան տալուց։ Ինչու, որովհետև մեզի պատասխան ա տալիս այդ Սաղմոս 38-ի 13 խոսքը։ Շատ Դավթի Սաղմոս ա սա։ Այն ժամանակ ինքը ասում, «Ո, ոսկորներս մաշվում ա, հալվում եմ, չգիտեմ ինչ անեմ, ծանր վիճակ ա»։ 13 խոսքում ասում է, «Բայց ես խուլի պես չեմ լսում, համբրի պես, որ իր բերանը չէ բացանում»։ Մի հատ բոլորդ կրկնեք այս խոսքը։ Ամեն, շուտ-շուտ կարդալ կտամ, որ այս տոթից գուններ չտանի։ Ես խոլի պես չեմ լսում, իմ բերանում էլ ասում, ոչ մի ապացույց չկա, ինչու, որտև տեր, դու պատասխան կտաս, ամեն, գիտեք, երբ դու լռում ես, Աստված պատասխան է տալիս։ Ոչ թե որ ես պատասխան չունեմ տալու, այլ լռում եմ, որտև ապավինում եմ քեզ, կա լռություն խեղճությունից, կա լռություն, որ ասում ես, չիմացա ինչ ասեմ, բայց կա լռություն, որ գիտեմ ինչ ասեմ, բայց Տեր դու ես Աստված, ամեն, ես դադարում եմ պատասխան տալուց։ Եվ դա իրանց համար մեծ հաղթանակ է, դա իրանց համար մեծ հաջողություն է, եւ թող քեզ համար այսօր էլ այդպես լինի։ Ելից գրքի 14-ի 14-ում ասում է, որ Եհովան ձեզ համար պիտի պատերազմե, եւ դուք լուր կացեք։ Մովսեսի խոսքն է։ Մովսես ինքը մի 40 տարի ստիված դադար տվեց, 40 տարի թոշակի գնաց հոգևոր դաշտից, որտեղ պիտի հասկանար Աստված ինչ ա ուզում, որ Աստծո մարդիկ ունեցել են այդ դադարն ու լռությունը, հետո հաջողվել են, որտեղ ես կարծում եմ, որ ես մարդկային ջանքերս փակում եմ, հավատում եմ, որ Աստված պիտի ջանք անի։ Ուզում ես 100 հատ Facebook-ային ընկեր ճարի, մի քանի տեղ գրի սինգլ, չեմ ամուսնացե, քանի ձևով նկարվի, բայց մի լավ խորհուրդ տամ, դադարի, ինքը քո համար կգտնի։ Ոչ միայն դրա համար, աշխատանքի համար, շատ ուրիշ բաների համար, ես մի բան եմ սովորել, չեմ ասում, սրանից սխալ բան չվերցնեք, ասեք, լավ, եղբայր ասավ դադարի, մենք այսօրվա ես գնում ենք տունը պարկենք, քնենք, տեսնենք Տերն ինչ անում, ես դες բան չեմ ասում, այլ երբ որ դու չես խոսում, հավատում ես, որ Աստված պիտի այդ գործը անի։ Մովսեսը պիտի այդ 40 տարվա դադարի մեջ հասկանար հաջորդ 40 տարին ինչ անելը։ Եվ երբ որ Իսրայել ազգին ասում է, դուք լուր կացեք, Տերը կպատերազմի։ Եվ իմ դադարը դրա համար է, քո դադարը դրա համար է, որ Աստված գործի։ Երեմիայի ողբերում կարդում ենք 3-րդ գլուխ 26 խոսքը, լավ է հուսալ, սպասել լռությունով տիրոջ փրկությանը։ Երեմիան գտնում էր մի հատ շատ դժվար ժամանակ, քաղաքը վխտում էր ամեն ձևի անորոշությունով, թշնամին պաշարել էր, արդեն գրավում էին քաղաքը, բայց ինքը իր ողբերի մեջ մի բան ասում, ես պիտի լռեմ եւ սպասեմ Աստծո փրկությանը, ամեն։ Եվ ուզում եմ, որ ես դադարը կարողանակ տակ, անգամ այս կիրակին մեզ համար մի ձև դադար ա, չէ՞։ Դադար կամ ոմանք ասում են դադար, ինչպես որ ասեք, կամ թաթար, մի հատ դադարա, որ ես Տեր ամեն ինչ թողնում եմ, քեզ եմ ապավինում, դու գիտես ինչ անես, դադարեցեք, ես եմ Աստված, ամեն, կարող ես ասես Տեր, ես պատրաստ եմ դադարել։ Այո Տեր, ես պատրաստ եմ դադարել, բայց գիտես, չէ Տեր, հիշում ես, որ աղոթել եմ, չեղավ է Տեր։
Այն դաթարից դուս եկար։ Լրիվ դաթարից, լրիվ հանգստացիր, թող տիրոջ անունը փառավորվի, ամեն ինչ ինքը գործ անի։ Սաղմոս 62:1 ասում է. «Իրավի, որ իմ անձը լուր ու մունջը սպասում է Աստծուն, նրանից է իմ փրկությունը»։ Ինչ լավն է։ «Իմ անձը լուր ու մունջը սպասում է Աստծուն, նրանից է իմ փրկությունը»։ Այս իրա իսկական եբրայերեն բառը այս դաթարի խաշա բառն է, որը հենց նշանակում է լռություն։ Խաշ չէ, խաշա։ Լռություն է նշանակում։ Մի ժամանակ կա դու խոսքով ես լռում, մի ժամանակ կա գործով ես լռում։ Որտեղ միտեղ ես ասում, ինչ անում ես չի լինում։ Հետ արի, Աստծուն ուղարկի առաջ, ամեն։ Տեր, դու գիտես ինչ ասի, եւ սալում է հավատք։ Եթե դու դաթարեցնում ես խեղճությունով ուրիշա, բայց դու դաթարեցնում ես հավատքի սրտով, հավատքի հոգով, եւ հավատքը քո մեջ սկսում է բարձրանալ, ու հավատում ես, որ Տեր դու ամենակարող ես, ամեն, Տերը ամենակարող է, եւ ինքը կարող է ամեն ինչ անել։ Մի լավ բան ասեմ, որ այստեղ Եզեկիայի ժողովուրդ արեցին։ Նրանք թշնամու հետ չխոսեցին։ Շատ անգամ քրիստոնյաներս ավելի զբաղված են դևերի հետ խոսելով ու սաստելով, քան Աստծո հետ։ Իրենք թշնամու հետ չխոսեցին։ Թագավորն ասեց՝ «Թշնամու հետ չմտնեք զրույցի»։ Պետք չի։ Եվ շատ անգամ մենք զբաղվում ենք դրանով, սիրելիներ։ Լավ, հիշում եմ մի անձնավորություն կար, որ այլ բոլորիս սպանել թողել էր, որ այնքան աղոթենք, մինչև իր աղջկա ամուսնությունը չլինի։ Ում հասնում է հոթեք ծոմեն, բաում աղոթեք շուտ արեք, այնքան ասես վազ ավստե են դեր, դուր են դուր, ծոմ կպայեք, ես այսօր ծոմեմ, դուք էլ պայեք, վերջը լավ, չգիտես ինչ ասես։ Ու վերջում էլ բերավ արսանիքի քարտ, տվավ ուրախ ուրախ, այս ինչ օրն է արսանիքը։ Ու մենք շուտ էինք ասում, մի քիչ դաթար արա, դատ հանգստացի։ Գիտեք, մենք շատ անգամ շփոթված ենք, երբեմն մեր բնավորության ձեռը կրակն ենք ընկնում։ Հիմա լավ կլինի, իհարկե, Հայաստանում ընդհանրապես շփոթությունը քիչ, ավելի դինջությունն է շատ մեր մեջ։ Ասում ենք, լավ կլինի, կեցան կանենք, երկու շաբթի չեղավ, հինգ շաբթի կանենք, շատ հանգիստ ավելի, մեր մեջ ավելի է դա շատ, բայց էդ էլ դաթարի կարիք ունի, որ նորը սկիզբ տանք մեր բնավորության իսկապես։ Ուրեմն, ինչպես Սաղմոսն ասում, «Իրավի, իմ անձը լուր ու մունջ սպասում Աստծուն, նրանից է իմ փրկությունը»։ Ուրեմն, առաջի կետը Եզեկիան ինչ արեց, չպատասխանեց թշնամուն։ Ինքը լուր կացավ։ Եվ դու էլ մի պատասխանի թշնամուն, դադար իր մի բան։ Շատ ես վիճե, շատ ես կռվե, արդյունքի չես ասե, հողը չեն տվե։ Մի քիչ դադար իր։ Կամ երեխայի հետ, կամ տան մեջ, երբեմն բախում ես ունենում, պատանի տղայա, չի լսում, մի քիչ դադարիր, ես եմ Աստված։ Միայն մեծ-մեծ բաների համար չի, սիրելիներ, հենց փոքր խնդիրների համար էլ մենք կարիք ունենք դադարել իսկապես։ Չի ստացվում մի բանը, զորով ուզում ենք անենք։ Այս շենքի համար մի հատ ես պատգամ ունեց 2008 թվականին ժամը 2-ին կեսգիշերին Ամերիկան, որ ոչինչ չէր ստացվում, հազիվ էս երկու պատն էր, գումար չկար, ասում էի վարկ վերցնենք, պարկ վերցնենք, ինչ անենք, ու էլ աղոթում եմ, ասեմ, Տեր, էլ ելք չունեմ, պիտի եթե մեծ բան դնենք գրավ, պարկ վերցնենք։ Ու կես գիշեր էր, պարզապես զգացի, որ սա տիրոջ ձայնն էր, որ ազատվիր այդ շենքից։ Պատկերացրեք, դրանից հետո մենք ավելի օրհնություններ ունեցանք շենքի համար, քան դրանից առաջ։ Որտեվ ամենը ջանքեր էր, ցերեկ գիշերը վազի, արա, դի, գնա, փող բեր, ես լինի, սրան խնդրի, նրան խնդրի։ Բայց գալիս է ժամանակ, որ դու ասում ես, Տեր, քոնն է, կուզես կանես, չես ուզի չես անի։ Աստուն հասիբի ենք ծում։ Չեմ ասում այդպես է ճիշտ, բայց կարևոր է, որ դու կարողանաս դադարես։ Այս դադարի մեջ մի ուրիշ բան էլ արավ Եզեկիա, թագավորը, եւ դա երկրորդ կետն է։ Գիտեք, 19-րդ գլխի առաջի գլխում կարդում ենք, երբ որ այդ բաները լսեց, և նրանց ասավ, չխոսեք, գրվածա պատառեց իր հանդերձները, քուր ցաքավ և գնաց տիրոջ տունը։ Գիտեք,
Մի ժամանակ կա դու վազում ես, ջարդում ես, խփում ես, ամեն ինչ անում ես, այս ծանոթ են ծանոթ։ Չի ասում, ինքն էլ գիտեր, ծանոթ չի կարող։ Ոչ կարող Եգիպտոսի թագավորին դիմեր, ոչ մեկին, բոլորն էլ պարտվել էին ասոյիներից։ Եվ ինքը ինչ արավ, գնաց տիրոջ տունը։ Տիրոջ տունը նշանակում է Աստծո ներկայություն, ամեն։ Եվ պահկա մեր կյանքի մեջ, որ մենք էլ կարիք ունենք, իսկապես տիրոջ տունը գնանք։ Դրանով ասում ենք, Տեր, ես դադարում եմ ու քեզ եմ ապավինում։ Ամեն։ Ես լավ հիշում եմ մի հրաշալի զույգի, որ հիմա Հոլանդիայում ծառայում են, Տիգրան եղբայրը իր կինը, որ շատ տարիներվա առաջ, չեմ ինչու ցա հիշեցի, շատ ավելի թարմ պատմություններ ունենք, 94-ից 4 թիվնա, նոր ենք եկել Հայաստան, մի տարի է եւ իր կինը Երևանյան հիվանդություն ուներ եւ չպետք է երեխա ունենար, եւ հիվանդանում ասում են, կամ կինդ կամ երեխատ, ինձ ասեց, ես գցեցի իր ովի վրա, ասեց գնա ովին ասա, որ ես պատասխանատվություն չվերցնեմ։ Բայց հետո մի անգամից զանգեց, մենք գալիս ենք ձեր տուն եւ պատասխան ենք ուզում։ Գիտես կարող այդ սրան ասել, նրան ասելուց իրանք մի բան, եւ ասեցի մի բան կանենք, կմտնենք աղոթքի մեջ։ Հիշում եմ մտանք աղոթքի մեջ, ես ոչ մի հավատք չունեի, շատ տրամաբանորեն էի մտածում, եւ հետո հիշում եմ Ժանետը մի հատ մարգարեություն արավ այդ հավատքի համար, չեմ հիշում նախադասություն ինչեր, բայց բոլորս փոխվեցինք մի անգամ։ Եվ իրենք էլ մարդուկին ասցին, մենք երեխային ուզում ենք, կնոջսել եմ ուզում, երկուսն էլ ուզում են։ Չասավիս, կփոխենք երեխային, կպահենք կամ հակառակը կանենք, չէ։ Եվ մյուս օր գնացին ստորագրություն տվեցին, եկան տուն, ոստիկան եկավ տուն նորից, ու մեկ ամիս հետո ծնվեց Սիրուն Եստերիկը, որ հիմա մեծ աղջիկա դառել Աստծուն ծառայումը։ Որտեւ իրենք տիրոջ տունը մտան։ Ամեն։ Գիտեք, երբեմն մենք մի բաներ կա սպասումներ, մի բաներ կա ուզում ենք չի լինում, ուզում ենք մեր ծառայությունը ընդունվի, ուզում ենք մեզ ընդունեն, բոլորս ընդունելության ու գնահատանքի կարիք ունենք, չի ստացվում, սելի ստիրոշ տունը մտի։ Եզեկյան էլ կանգ տվեց, որ պատի վրա կանգնի, տեսնի թշնամին ինչ ասում, լսեց, ասում է, շորերը պատռեց, այդ շորերը շատ թանկ էին իմիջայելոս թագավորական, դա ցույց է տալի, որ ես վրդովված եմ թշնամուց, եւ միշտ քուրձ էին ակնում, դա ծոմի նշան էր, եւ մտավ տիրոջ տունը, եւ դա ինչ հրաշալի է։ Ես նույնպես հիշում եմ Մովսեսին, ինչու մտավ տիրոջ տունը, միջով Մովսեսին հասնելը, 46 Սաղմոս 5 խոսքում ասում, Աստված նրա մեջ է, նա չի շարժվիլ, Աստված օգնություն կանեն նրան առավոտյան կանուխ, քաղաքի մասին է խոսում, Աստված այդ քաղաքի մեջ է, ամեն, Աստված քո մեջ բնակված է, Աստված այդ տան մեջ, որ ինքը մտավ բնակված է, դրա համար ինքը դադար տվեց իր հոգսերի, ոնց որ ընմիջում, ինչպես ասում եք բերերիվ, դադար ենք տալիս և ուզում ենք մտնենք տիրոջ տունը, և ինքը մտավ տիրոջ տունը, Եվ ինչպես Սաղմոսի մեջ ասում, որ Աստված նրա մեջ է, չի շարժվել։ Եթե որ դու մտնես Աստծո ներկայության մեջ, շատ բան չի շարժվել։ Այս 46 Սաղմոս հենց այս դեպքերի մասին է։ Դա 46-5-րդ խոսքն է, որ Աստված դրա մեջ է։ Ամեն։ Աստված մեր մեջ է, ամեն։ Թե ամեն մեկիս մեջ Սուրբ Հոգով է բնակված, թե երբ հավաքվում ենք իր ներկայություն այստեղ է։ Ուրեմն ոչ մի բան տեղից չի շարժվի։ Ուղղակի դու դադարիր։ Պետք է դադարես անցյալ դրսի անցուդարձից, պետք է դադարես մտածմունքներից, պետք է դադարես քո ջանքերից, մտնես տիրոջ ներկայություն։ Մի քանի օկու հետ միաբանվել տիրոջ տան մեջ։ Հենց ինքը Եզեկիան, երբ որ թագավոր դարավ, երկրորդ մնացորդած 29-ի երեքում կարդում ենք, որ առաջի գործը, առաջի բանը, որ ինքը արավ, տիրոջ տան դռները բացավ ու նորոգեց նա։ Աստծո տանդերները փակել են նրանից առաջված չար թագավորը, բայց Եզեկիան Աստծո տանդերները բացավ։ Կարող է քո առջև լիքը ծանոթների դուռ բացվի, աշխատանքների դուռ բացվի, բայց եթե Աստծո դուռը փակել է, ոչ մի բան չես հաջողվի։ Մենք կարիք ունենք Աստծո տունը մտնել
Եվ ինքը առաջի գործը, որ երբ որ թագավոր եղավ սա էր, որ դռները նորոգեց եւ Աստծո տան դռները բացավ։ Այս դուռը մենակ մի բացի Կիրակի օրերը, կամ ընդհանրապես քո աղոթքի դուռը մի բացի միայն ժողովի օրերը, այլ ամեն օր մտիր այդ ներկայության մեջ։ Ինքը ուրիշ տեղ չուներ գնալու, ոչ մի ուրիշ թագավորի դիմելու ելք չուներ, փակուղու մեջ էր, շրջափակման մեջ էր ավելի ճիշտ։ Եվ երբ որ դու այդ վիճակի մեջ ես, մի բան կա, ես գնում եմ Մարգաովիտ։ Լավ տեղը։ Գնում եմ այդ լեռների վրա աղոթքի։ Այստեղ էլ ամեն օր դուռը բաց է։ Ես շատ անգամ գիշերներն եմ գալիս այդտեղ։ Եվ հաճելի է։ Ոչ մի ուրիշ բան չես կարող անես։ Միայն տիրոջ ներկայության մեջ գալ։ Տիրոջ երես փրվել տիրոջ առջև։ Աբրահամը 13 տարի Աստծո ձայն իրանից կտրել էր։ Եվ զգում էր մի բան ինչի, Տերը հայտնվեց իրան, ասեց, Աբրահամ, ես եմ ամենակարող Աստվածը, կատարյալ եղիր, եվ իմ առջևս ապրիր։ Այսինքն Աբրահամին հասկացեց, Աբրահամ, դու ուրիշ ձևով երեխա ունեցար, հիմա դադարիր իմ ներկայության մեջ։ Ու գրված Աբրահամը երեսի վրա ընկավ, դա էլ դադարա, չէ, որ ես ուզում եմ դադարեմ, դու ես Աստված։ Իր տան մտնելով էլ ասում եմ, դու ես Աստված։ Ուրիշ տեղ չունեմ, ծանոթի տուն չունեմ, միայն գալիս եմ իմ տիրոջ տունը հայտարեմ, Տեր, ես դադարում եմ ամեն բանից և ուզում եմ քո ներկայության մեջ ապրել, քո ներկայության մեջ լինել։ Այսպիսի մի դեպք նոր կտակարանում ենք տեսնում, որ Իսուսն է հրավիրում, Ուկասի ավետարան 10-րդ գլուխ 41 և 42 խոսքերում, երբ որ Մարթան սկսում է բողոքել, որտես իմ քուրը նստել է քո ոտքերի մոտ, գործ չի անում, ես եմ վազվզում, գնում եմ, գալիս եմ, բա մի հատ արյան ասա ինձ էլ օգնի, սաղոր ես երեխին, են մեկին, ես թորին, են մեկին, ոչ ոքիս չի օգնում, չի լինում, չգիտեմ, աշխատանքից տուն եմ գալի, տան գործերն եմ անում, հարազատ բան ա, չէ, ոմանց, ոմանց երկ, այն ոմանք էլ իրա բաներն են, նրանց ասում ենք։ Եվ Հիսուսը մտածում է Մարթան, հիմա Հիսուս կասի, այ Մարիամիկ, ճիշտ ասում են, էլի գնա քվոր տոքնի, ինչ ես նստես դեմ խոսքերը լսում, առավոտից չէ սուրբ գիրք ես կարդում, այդ իրա սուրբ գիրք կարդալ դենց էր, Հիսուսին էր թերթում ինքը։ Եվ լսում էր, բայց Հիսուսը փոխարեն դա ասի, ասում է, Մարթա, տնգ, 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 միջում, Մարթա, շատ խառն ես, Մարթա, յուղ ես վառում, Մարթա, պրծել ես դու, Մարթա, հանգիստ, դադարիր, ես եմ Աստված, ամեն։ Եվ շատ անգամ մեր այդ մարթաությունը մեր մեջից դուրս է գալի, ու հիմա ոմանք բնավորության տարբերություն կա, չէ, ասենք ոմանք, ասենք ես մի քիչ հանգիստ եմ, ասենց ընդհանրապես շարժը ձևս հանգիստ է, կարող է մեկը ստե քարոզելուց էլի անդադեթա գա, ասի, ժողովուրդ ջան, ես ձեզ սենց եմ անում, չէ, մեկ կարող սենց քարոզի, մեկ կարող ընկնի ստեղ ու ձեր հետ էսպես խոսա, ասենք, այո, սիրելի քույրերի եղբայրներ, ես այսօր, կարծեմ արդեն միջով 16 դուք շունչներդ կապ կգա, չէ, հիմա էլ մեկ-մեկ կապա գալի, ոչինչ։ Ամեն բնավորություններ ունենք, բայց մի բան կա, ես կարծում եմ ամենասուր, ամենաակտիվ, ամենաաշխույժ բնավորությունը, երբ որ գատիրոջ ներկայության մեջ կհանգստանա, ամեն։ Ինքը Մարթային ասեց, լսի, Մարիամը լավ բաժինն ընտրե, սիրելի քույրս, եղբայրս, այսօր դու լավ բաժինն ես ընտրել, դու կարող ես ուրիշ տեղ լինեիր, շատ տեղեր ունենք Փառքաստու քաղաքում, գեղեցիկ ու լավ տեղեր, բայց դու այստեղ ես, որտեղ մի բան ես որոշել, ես դադարում եմ։ Ես մենք կարող է խնդիրներ ունենք, ընտանեկան, անհաշտություն, նման բաներ, սիրո պակաս, և դրան ծածկելու համար կարող է ակտիվանանք։ Մարթան ինչի էր աշխատում, որտեւ իր ներսը խնդիր ուներ։ Միշտ ասել եմ, կանայք, որ գիշերվա երկուսին հարթուկ են անում։ Դա գիտես ով հարթուկի տակ, չէ՞, ամուսինն է, կեսուրն է, ժամ երկուսին պոլերն են լվանում, պոլ կլվանա ժամ երկուսին գիշերվա։ Դա ցույց է տալ ինքը նեղված է, գործով, գործով ծածկում, Մարթան էլ այդ վիճակի մեջ էր։ Եվ Տերն ասում, Մարթա, դադարիր, լավ էլի, լավ դիշ չի ասում, լավ էլի, ես եմ ասում, Մարթա, հանգիստ։
մեր շատ բնավորությունները մեր դրսում էլա, չէ՞, ասենք մարդը որ իր մեջ խնդիրներ ունի, մեզ արագ է մեքենա քշում։ Իր մեջ լիք խնդիր ունի։ Վրազում է, խոսում արագ-արագ, իր տրվում է գործերին։ Ուզում եմ, որ սիրելիներ, դուք պատրաստ լինեք այսօր դադար առնել իր ներկայության մեջ։ Կարող եք դադար առնեք Սևանի ափում, բայց լավ կլինի իր ներկայության մեջ։ Եվ գրվածա, որ ինքը մտավ տիրոջ տունը, ամեն, Մովսեսը նման դադար առավ Աստծո ներկայության մեջ։ Գիտեք, արվող մորենին, երբ որ տեսավ Մովսեսը 40 տարի տերյան դադար տվավ, ինքը սկսեց սանջարդել, նրան փշրել, կոտրել, սպանել, հետո ստիված եղավ փախավ, տեր ասավ դադար Մովսես, 40 տարի հետաձգեցիր, որտև քո ուժերով վազեցիր, խփեցիր, ազատեմ ազգիս, էսպես անեմ, էնպես անեմ, չստացվեց։ Հիմա եկավ երրորդ գլուխ ելից, 5-րդ խոսքում գրված է, որ արվող մորենին, երբ որ ինքը տեսավ, տեր իրան ինչ ասեց, ասեց, կոշիկներ տանի, ստես սուրբ տեղա, ասավ, այ, էլի դադար տվեցին, կարող է 40 տարի էլ կոշիկներ սանած ստեմ մնամ։ Շատ անգամ տերը մեզ այդպես ասում, կոշիկները տանի, կոշիկները տանի, դադար առ մի հատ, Մովսես, ես ուրիշ բա ունեմ ասելու, սա այն եգիպտական ձևը չի, զորքերի ձևը չի, ես քեզ օծություն եմ տալու, պարգև եմ տալու։ Եվ Մովսեսը սովորեց այդ ներկայության մեջ կանգնելն ու ապրելը, ու այսօր քեզ եմ ասում, կոշիկները տանի։ Այդ կոշիկները, որ հագել ես, ուզում ես գնաս մեկի արդեն աղից գաս, այդ կոշիկները, որ հագել ես, այսօր գնամ սենց կանեմ, հանի, հանգստացի մեկի, դադար առ, ինքն է Աստված, ամեն։ Դադարեցեք, ես եմ Աստված, ասում է Տերը։ Եվ այս դադարը բոլորիս կարիք է, սիրելիներ։ Մովսեսը, երբ որ խորանն էր մտնում, Աստծո խոսքը ասում է, ամպիսյունը իջնում էր ու խորանի դռանը կանգնում, և Եհովան Մովսեսի հետ խոսում էր ու բոլոր ժողովուրդը տեսնում էր ամպիսյունը խորանի դռանը կանգնած ու բոլոր ժողովուրդը վեր է կենում, և ամեն մեկ իր վրանի դռան երկրպագություն էին անում։ Մովսեսը մի բան գիտեր, հենց մի դեպք էր լինում, վազում էր խորան, վազում էր Աստծո ներկայության մեջ, և Եզեկիանն էլ այդպես արավ։ Հետագա այնքան մտերմանում, որ ասում Տեր, որ մենք գնանք, քո երեսը մեր հետ կգա, Տերն ասում, այո կգա, մի բան էլ խնդրեմ, այսպես զրույց է տալի տիրոջը։ Եվ ես ձեզ մաղթում եմ այդ դադարը սիրել մեր Աստծո ներկայության մեջ։ Եվ այսօր էլ ուզում ենք այդ գեղեցիկ դադարը ունենանք, ամեն։ Հաջորդ կետը, որ Եզեկիան կատարում է, սա է, որ ինքը մարգարական խոսք ուզեց Աստծոց։ Այսինքն ինքը մտավ տաճար, սկսեց աղոթել և ուղարկեց իր պալատականներին, գնացեք Եսայա մարգարեի մոտ, տեսեք Տերը ինչ ասում։ Մենք կարող ենք դադար վերցնենք, Աստծո խոսքը փնտրելա, Աստված ինչ ասում։ Ոչ միայն ես եկել եմ իր ներկայության մեջ, մենակ մի քիչ լավը զգամ ինձ, այլ ուզում եմ տեսնեմ ինչ են ասում։ Շնացող կնոջ, Հովհաննու ավետարանի 8-րդ գլխում բերում են Հիսուսի մոտ, սրա պատգամը լսել եք շատ շուտ։ Եվ այդ կինը դատապարտված էր մահվան, պիտի քարկոծվեր, ու Հիսուսին ասում են, դու ինչ ես ասում, Մովսես սենց էր ասում, և հենց դու ինչ ես ասում, այդ կնոջ կյանքը փրկում է։ Եվ որ դու հարցնում ես Տեր, դու ինչ ես ասում, ամեն ինչ փոխվում է, սիրելիս։ Եզեկիան ուղարկեց մարգարեի հետևից, երբ որ դու շրջափակման մեջ ես, ում հետևից ես կրում, 19-րդ գլխի 2-րդ խոսքում ա դա։ Մենք կարիք ունենք Սուրբ Հոգու ներկայության ու Սուրբ Հոգու ձայնին։ Հենց այս Սաղմոս 46-ի մեջ 4-րդ խոսքն ասում է, Աստծո գետը ուրախացնում է քաղաքը։ Շատ անգամ մենք հենց այդ ձև մտածում ենք, սա Սուրբ Հոգու մասին է, բայց գիտեք, իսկականից այդ գետ, այդ ջուրը կար, թշնամին բոլոր աղբյուրներ փակել էր քաղաքի շուրջը, բայց քաղաքի ներսը մի հատ աղբյուր կար, և դա ուրախացնում էր քաղաքը։ Գիտեք, ամեն մեկիս ներսում Աստված հզոր աղբյուր է դրես Սուրբ Հոգու, և դա ուրախացնում է քեզ, Տեր, դու ինչ ես ասում։ Ուզում եմ քո Սուրբ գրքից իմանամ, դու ինչ ես ասում, ուզում եմ քո մարգարեներից, քո աղոթողներից իմանամ, դու ինչ ես ասում։ Եվ այս դադարը, սա երրորդ բանն էր, որ այդ դադարի մեջ անում է։ Դավիթը փոքրիկ տղա էր, խաղում էր, գնացել էր, չէր խաղում ոչխարներին, գնացել արածացնելու,
իրանստում պիտի թակավոր ընտրվեր եւ ինքը կարիք ուներ մի հատ դաթարի անդաթար երեխա էր ինչ գելու առյուծ կար փախծրել էր տեծ գելու արջ հիմա գալիս է տուն եւ ինչպես է դաթարը ստանում ինքը Մարգարական խոսքը ընդանում Սամվել Մարգարեից։ Մարգարեն գալիս է յուղը լցնում է գլխին եւ իրեն օծում է եւ Աստծո հոգին գալիս է Դավիթի վրա։ Եզեկելը գիտեր, որ այդ դաթարը, այդ գեղեցիկ օրհնյալ դաթարը պիտի առնի մարգարական խոսքով։ Մենք դաթար ենք առնում, որ Աստծո խոսք առնենք։ Մենք դաթար ենք առնում, տեսնենք ինքն ինչ ասում։ Եվ գիտեք, շատ դժվար է գուցե անձնապես լսել Աստծո ձայնը։ Բայց Աստված եկեղեցում դրել է մարդիկ, ովքեր Աստծո ձայնը հեշտ են լսում, կարող ենք իրենց դիմենք։ Աստծո խոսքն ամենց տվի, Աստվածաշնչով կարող ենք լսենք Աստծո ձայնը։ Դավիթը, երբ որ այդ դաթարը առավ, իր կյանքը փոխվեց։ Մի պա պետք էր Դավ, Հերիքա, բաս թե այդ ոչխարնեին, բաս թե գործդ, մեր ռոպե, Կիրակիա, Կիրակի էլ ենք աշխատում Հայաստանում, սիրելիս, վատ բան ես անում, հանցանք ես գործում քո անձի նկատմամբ, եթե դու Կիրակին աշխատում ես։ Գոնե ամբողջ աշխարհում, անգամ աշխարհի կառավարությունները մեկ օր հանգիստ ունեն։ Առավել եւս, երբ որ դու հավատացյալ ես, կարիք ունես գաս եւ դաթար տաս քեզ մի հատ, եւ ասես Տեր, ես այսօր գալիս եմ ըստեղ։ Չեմ գալի նստեմ, տեսնեմ փառաբանությունը ո՞նց էր, քարոզը ո՞նց էր, չեմ գալի տեսնեմ ով է եկե, ով չի եկե։ Ես գալիս եմ այստեղ, որ դաթար առնեմ եւ մարգարական խոսք առնեմ։ Այդ քարոզի մեջից մի բան որսամ, որ ինձ համար է։ Երկերի մեջից մի բան որսամ, որ իմն է դա։ Դա իմ խոսքն էր։ Այսօր դա հենց ինձ համար էր այդ բաժինը, եւ դու կարող ես դա այն մարգարական խոսքն ա, որ դու կարող ես ստանաս։ Այլ իսկապես այդ գետը ուրախացնում էր քաղաքը, եւ Սուրբ Օգու ներկայությունն ա, որ ուրախացնում ա քո ներսը։ Քո մեջ, երբ որ աղբյուր կա խոսքի, աղբյուր կա հոգի, դուսից թշնամին ոչ մի բան չի կարողանի։ Եղիան քանի տարի երկար ժամանակ ամիսներ քերի թեղակի մոտ մնաց։ Եվ գիտեք, միշտ մարդիկ Աստծո խոսքին անում, 4-րդ թագավորած 3-րդ գլուխ 11 խոսք։ Ինձ եդեք բոլորդ։ Այո, մերսի։ 4-րդ թագավորած 3-րդ գլուխ 11 խոսքում թագավորները պիտի պատերազմեն ու շատ ծանր վիճակ է։ Մովաբի, Իսրայելի եւ Հուդայի թագավորը եւ Օֆսապատ թագավորն ասում է, «Այստեղ մարգարե չունենք, մեկը չկա, ուժ ունեն, զորք ունեն, 3 թագավոր հավաքվել են, պիտի գնան պատերազմի, բայց հետաքրքիր է, ասում է, «Այստեղ մարգարե չկա»։ Ինքը մի բա թագավոր տեղով դաթար է տալի ամեն ինչ։ Ունեմ իմ թագավորական զորքը, դու ունես քո թագավորական զորքը, դու էլ ունես Եվ ճշնամու դեմ պիտի պատերազմենք։ Երևի Մովաբի դեմ։ Բայց մի պայքե կանգ առնենք, տեսնենք Տերը ինչ ասում։ Ինչքան տեղեր էլ է գնացել ենք, ինչքան բաներ էլ է ձեռնարկել ենք, եւ հետո ինչ ենք հասկացել։ Տերը խոսել է, որ ինձանից չհարցրեցիք գնացիք։ Չաղոթեցիք գնացիք, ոչ մի մարգարություն չեղավ, դրա համար այս տարի ըրճակել ենք մարգարության ու առաքելության տարի։ Դավիթը ստացավ այդ օծություն, երբ որ դաթար առավ։ Երբ որ դու դաթար ես առում, այս ճամբարները բոլորիս համար մի հատ դաթար է։ Դա դրա համար չի, որ մենք պարապենք, դուք պարապեք, պիտի գնանք ճամբար անենք, չէ։ Դա դրա համար է, որ դու գնաս եւ մի քանի օր Աստծո ներկայության մեջ հանգստանաս, մարգարական խոսքն առնես, լռես իր ներկայության մեջ եւ ասես Տեր, ես դաթարել եմ, դու Աստված ես։ Ես դաթար եմ առնում։ Ես քեզ եմ հանձնվում եւ ուզում եմ որ տեսնել քո աստվածային սորությունը։ Հովսապատ, երբ որ այդ մարգարեին ուզեց, իրենք հաղթություն տարան։ Դավիթ, երբ որ օծություն առավ, Գողիաթի դեմ հաղթություն առավ։ Գողիաթը բոլորին արդեն վախեցրել էր։ 3 մետրանոց մարդ էր, մեկը չկար հետը գրվեր։ Դավիթը գնաց, այդ ամեն ինչին դաթար տվեց։ Գիտեք ինչու՞։ Տիրոջն էր ապավինում, մարգարական խոսքն էր առը։ Եվ մեծ Գողիաթին հաղթեց իր պարսատիկով։ Դրա համար, որովհետև Դավիթը օծվել էր Աստծո։ Ամեն Աստծո գետը ուրախացնում է քաղաքը։ Ինքը գնաց անգամ գետից այդ քարերը ջոկեց։ Եվ երբ որ դու Աստծո գետով լցվում ես, եւ այդ քարերը Աստծո գետից ես վերցնում, այսինքն քո զենքերը Սուրբ Օգուց լցված օծված ես ընտրում, այդտեղից ես ընտրում, դու հաղթում ես Գողիաթներին։ Ամեն։ Դավիթը գնաց հասավ բանակ ու մի հատ ընդմիջում տվեց։
բոլորը վախեցած, չգիտեին ինչ անին, շփոթվելին, խառնվելին, շրջափակվելին։ Մի ռոպե, ես ուզում եմ կռվեմ դրա հետ, ու կարծես ընդ միջում եղավ, բոլոր ժպտում ծիծաղում ես, փոքր երեխենեք էլ ինչ ասում, բայց ինքը գիտեր ինչ էր ասում, ամեն, դու էլ գիտեր ես ինչ ես ասում, Սուրիկ եղբայրը Գողիաթի մասին է քարոզը, չէ, կարծում եմ, այո, եւ բոլորս լսել ենք այդ պատգամը, ուրեմն մարգարական խոսք ուզենք սիրելներ, եւ Եզեկիան ուղարկեց, գնացեք տեսեք Եսայան ինչ ասում, Եսայան շատ գեղեցիկ օրհնություններ խոսեց, եւ ես կուզեմ մի քանիսը կարդամ եւ հետո արագ մյուս կետով վերջացնենք։ 19-րդ գլխի 20 ու 22 խոսքում ասում է Եսայան մարդ ուղարկեց Եզեկիայի մոտ ասելով. «Այսպես ասում Իսրայելի Տեր Աստված, այն որ աղաչեցիր ինձ Ասորեստանի Սենեքերիմ թագավորի մասին լսեցի այն խոսքը, որ Տերն ասում է նրա մասին»։ Սրա համար այսպես է ասում Տերը, Ասորեստանի թագավորի մասին, նա չի մտնի այս քաղաքը, բարձր ասա, նա չի մտնի այս եկեղեցին, նա չի մտնի իմ տունս, ամեն, նա չի մտնի իմ երեխաների կյանքի մեջ։ Եվ սա այդ մարգարական զորավոր խոսքն է, դա այն ժամանակ եղավ, երբ որ Եզեկիան դադարեց անկապ պատերազմից, դադարեց իզուր պատերազմից, մտավ Տիրոջ տունը եւ Աստծո խոսքը ընդունեց, Աստծո խոսքը առավ, եւ դու էլ այսօր հենց այդպես պետք է առնես այդ խոսքը։ Եվ 29 խոսքում ասա, եւ սա կլինի նշանը, կերեք այս տարի թափվածից բուսածը, երկրորդ տարին ինքն իրան բուսնի, իսկ երրորդ տարին սերմեցեք ու հնձեցեք, այգիներ տնկեցեք եւ նրանց պտուղը կերեք։ Հույս է տալիս իր ժողովրդին Տերը։ Սիրելիս, քեզ համար մեծ հույս կա, ամեն, քեզ համար Տերը ծրագիր ունի, հույս ունի, եւ ուզում ասեր մեզ առաջ գնաս, բայց գալիս է ժամանակ, այն ժամանակ, երբ որ դու կարիք ունես մի հատ դադար առնես Աստծո մեջ։ Շատ ես դադար առնում քնի մեջ, գիշերը մինչև առավոտ, ոչ մի բան չի փոխվում, մի քանի տեղ զարհուրելի երազ ես տեսնում, բայց կա դադար, որ Աստծո ներկայության մեջ է։ Եվ հաջորդ բանը, որ Եզեկիան անում է, չորրորդ բանը, գրված է, որ 4 թագավորած 19:14-ում ասում է, Եզեկիան առավ նամակները դեսպաների ձեռքից, կարդաց նրանց եւ վեր գնաց Տիրոջ տունը, եւ Եզեկիան տարածեց նրանց Տիրոջ առջև։ Անձնավորությունը հիշում, որ իրան ռակի դիագնոզին տվե, ու ինքը պատմում ասում է, որ տարա մտա սենյակս, փրեցի Աստծո ներկայության մեջ։ Ինչ լավ է, չէ՞։ Եզեկիայի դադարի կարծես մյուս ձև է ասել, որ ոչ միայն գնաց Աստծո ներկայության մեջ, ոչ միայն մարգարեին կանչեց, այլ ինչ արավ, այդ նամակը, որ իր հակառակ էր, տարավ եւ փռեց։ Երևի թե ինքն էլ երեսի վրա ընկավ, Տեր, տես թշնամիները, իր աղոթքը կա գրած, կարող եք կարդալ։ Տեր Աստված, տես թշնամիները ինչ են ասում։ Եվ այսօր ուզում եմ դու քո նամակը, դու քո հայցը փռես Աստծո ներկայության մեջ։ Եզեկիան նամակները առնում է, ասում է, աղաչես Տիրոջը, ով Տեր Աստված Իսրայելի, որ նստած ես քերովբեների վրա, միայն Աստված երկրի վրա, եւ այլն, եւ այսպես գեղեցիկ աղոթք է բարձրացնում։ Այսօր պատրաստ ես քո խնդիրը փռես Աստծո ներկայության մեջ։ Եվ դրա համար այս սաղմոս հետագայում գրվեց, միգուցե ինքն էլ ձեռք ունի, որտեղ ինքը Երեսայա 38-ում գեղեցիկ երգ է գրում։ Եվ ասում է, դադարեցեք, ես եմ Աստված։ Տերը շուտ է օգնություն գտնում, իր գետը ուրախացնում է քաղաքը, ինքը այդ քաղաքի մեջ է, եւ ինքը ասում է թշնամուն, ասում է ժողովրդին, ասում է Իսրայելին, ասում է Սատանային, դադարեցեք, ես եմ Աստված, ամեն։ Բարձր կարող ես ասես, դադարեցեք, ես եմ Աստված, ամեն։ Եվ կարող ես ասես, Տեր, ես դադարում եմ, դու ես Աստված։ Դադարում եմ իմ վասքից, իմ ջանքից, իմ մտքերից, իմ խնդիրներից, ես ինչ կլնի, եկեղեցին ինչ կլնի, բայց մարդ ինչ կլնի, եկեք մենք Աստված չդառնանք, ամեն։ Հիշում եմ ժամանակ Սուրիկ եղբայրը կատակով ասում էր, սավատացյալներ ամեն ինչ փոխում են, ձուն է գալի, Սուսիանով կանգնում, ինչ գործ ունես, Աստծո գործերի մեջ խառնում ես, դա ավտոս նոր եմ լվացել, բայց ողագործը ինչ անի, սիրում ենք ամեն տեղ խառնվենք, աստղերը խառնենք, բան անենք, որ ասենք մենք Աստված ենք, մենք Աստծո զավակներ ենք, ամեն, մենք էլ ունենք իրավունքներ, բայց մենք Աստված չենք։ Երկրորդ մնացորդած 19-րդ գլխի 32 խոսքում
նույն խոսքը նա որ ասում է ինքը Աստծո տան դռները բացավ, որտեվ պիտի տաներ նամակ փրեր այնտեղ։ Եվ Աստծո խոսքը պարզապես ասում է, ինգերորդը իր հաղթությունն է կամ հաղթանակն է, որ տարա Ոժենիչը, գաս։ Ասում այդ գիշեր Աստծո հրեշտակը ասորիների բանակումը 185,000 զորք զարկեց։ Գիտես, երբ որ դու դադար ես տալի Աստված գործումը, մի հատ ասորի եղբայր ունենք, ասում է երևի այդ հրեշտակը հայ էր, ասենք ոչ ձեր ազգով ուզում եք մտածեք, բայց թշնամին 185,000 կորուստ տվեց, առանցի որ մի բան անեմ։ Գիտեք, մենք անկախություն ձեռք բերեցինք առանց ոչ մի բանի։ Երբեմն ասված մեր պատմության մեջ էլ է հրաշքանում, մեր կյանքում էլ է կարող հրաշքանի։ Եզեկիայի կյանքի մեջ հրաշք կար, նա, ինչպես որ ասեցինք, լռեց, դադար առավ տիրոշ տան մեջ, դադար առավ մարգարեականը հասկանալու մեջ, և դադար առավ փրելով այդ նամակը Աստծո ներկայությամբ։ Կարող է քո նամակները այստեղ ու այնտեղ ես ուղարկի, արդյունք չկա։ Հիշում եք 12 տարվա հիվանդ կինը, ասում է, իր բոլոր գումարները ինչ էր արել, ծախսել էր, իր բոլոր գումարները ծախսել էր, ես դուրեն դուրես բժիշկ, բայց մի օր դադար առավ Իսուսի մոտ, ամեն, եւ որ Իսուս ասեց ինձանից զորություն գնաց, ով դպավի ինձ, ամբողջ ժողովուրդը դադար առավ, եւ ես կինը վախենալով մոտեցավ։ Ինչքան դժվար էր Պետրոսին դադար տալը, միտեղ դադար առավ, Գեցեմանում քնեց մի քիչ, բայց միտեղ ինքը լավ դադար առավ, ժամանակ որ Իսուսին ուրացավ, գրված է որ ինքը դառնագին լաց եղավ, երբ որ աքաղաղական չեց, այդտեղ ինքը դադար առավ, որտեղ միշտ վազում էր, ես անենք Իսուս, են անենք, օ՜, ես չեմ թողնի, դու խաչվես, խփես նրան, ականջը կտրեց, վազը դա չէ, ես գգա միջև վերշքո հետ, հենց Պետրոս, ասես մի հատ եղբայր, սպակոյնը, Պետրոս հանգիստ, դադար առ, և բոլորիս եմ ասում, եկեք դադար առնենք, ձեզ հրավիրում եմ ամառային դադարի մարգահովիտով, բոլորիդ, և Աստծո ներկայության մեջ դադարի, երբ որ մենք սովորում ենք այդ դադարը հրաշալի է դառնում, Պետրոս սովորեց այդ դադարը, 10 օր դադար առավ Վերնատանը, մի գիշեր բանտի մեջ դադար առավ, բայց մի բան սովորեց, ինքը պիտի հետ կանգնի, Տերը պիտի անի, ճաշ էր, պիտի հաց ուտեր, գնաց տանիք, տիրոջ ներկայության մեջ դադար առավ, հեթանոսների դուռը բացվեց իր համար, երբ որ դու դադար ես առնում, քո բժշկությունն ու հաղթությունն է գալիս, ամեն, եկեք կանգնենք իր ներկայության մեջ։ Եթե անգամ դու շրջափակված ես թշնամիով, չգիտեմ քո թշնամին ինչ ա, մեղ կա, սովորություն ա, վախ ա, հիվանդություն ա, ինչ որ կա, քեզ ուրախ լուրն եմ, Աստված իր զորքերը ուղարկում է քեզ համար, երբ որ դու դադար ես առնում, եկեք դադար առնենք իր ներկայության մեջ, դադարեցեք, ես եմ Աստված, ամեն, դու ես Աստված, ուզում ասի, որ թողեք, ինքն անողը, ինքը կարող է, ինքը Աստվածների մեջ Աստված է, ազգերի մեջ Աստված է, ժողովրդների մեջ Աստված է, եւ մենք ուզում ենք դադարենք, ով Տեր, դու մեր հզոր Աստվածն ես, եկեք տարածենք մեր ձեռքերը, եւ մի պահ, մի երկու րոպե սպես իր ներկայության մեջ, ինչ որ խոսքից գհիշեք, ինչ որ Սուրբ Օգին ձեզ գհիշեցնի, թողեք ձեր մտքին դադար տա, ձեր զգացումներին, ձեր քայլերին, եւ ես կանգառում մի պահ մնաք, որտեւ նոր գնաց կա գալու քեզ տանի, ես կանգառում մի պահ մնա, Աստված նոր տեղ ա քեզ տանում, բայց որ կանգ չես առնում, նոր տեղ էլ չկա, ես կանգ եմ առնում, ես դադար եմ առնում, Տեր, դադար եմ առնում շատ ախոսությունից, դադար եմ առնում շատ ասելուց, որ չկա, չունենք, չի լինում, դադար եմ առնում
դատելուց եւ փռում եմ ամեն բան քո առջեւ։ Փռում եմ հիվանդիս շորերը, փռում եմ դիագնոզս, փռում եմ կարիքներս, փռում եմ չեքերս, փռում եմ Տեր իմ ծառայությունը, ամեն բան։ Կարիք ունեք քո ներկայությանով, Տեր։ Հալելույա։ Արքես Տեր, արքես Տեր։ Հալելույա։ Ես խոսում եմ Աստծո հանգիստը Տիրի ձեր վրա։ Ես խոսում եմ, աղոթում եմ, որ կարողանաք դադարեք։ Ասեք, դու Աստված ես, կներես, որ չեմ մացել, դու Աստված ես։ Շատ անգամ ես եմ ուզել քո տեղը լինեմ։ Հալելույա Տեր։ Հալելույա Տեր։ Բարքես Տեր։ Շնորհակալ ենք քեզանից։ Թող այս երգով Աստծո դադարի մեջ եւ հանգստի մեջ մտնենք։ Հոբը փրվեց Աստծո ներկայության մեջ։ Ականջի լսելով քո մասին լսել էի, բայց հիմա իմ աչքերն են քեզ տեսնում։ Աբրահամը փրվեց իր ներկայության։ Եկեք մենք էլ այսօր մեր սրտերը փրենք։ Հալելույա։ Եթե ուզում ես դուրս գաս քո տեղից, կասես առջևում աստիճանների վրա նստես, մյդ անկյունում դադար առնես Աստծո ներկայության մեջ։ Միտեղ որ հանգիստ լինես քեզ համար, կարող ես առաջ գալ։ Եվ այս հալելույայով բաց թողնենք մեր մտքը, անգամ ոչ մի բան մի աղոթեք, ոչ մի բան մի ուզեք, դադար առեք իր ներկայության մեջ։ Ես էլ դադար առնեմ, հա։ Հոգի, Հալելույա։
Նոր այցելության Thank you so much.